Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Երբ խանութում անծանոթ մի կին ասում է ձեզ՝ «Դու վերջն ես», մի ուրախացեք։ Նա ի նկատի ունի, որ դուք հերթում վերջինն եք։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Մենք իհարկե ուղիղ եթերում ենք, այս պահին 22-ն է 35 րոպե կամ տասն անց երեսունհինգ PM, ինչպես այստեղ ընդունված է ասել, եւ դուք իհարկե անհամբեր սպասում եք, թե ով է լինելու այսօրվա Armenian Evening ծրագրի հյուրը, ասեմ, որ շատ հետաքրքիր հյուր, շատ հետաքրքիր իհարկե մենք ունենալու ենք այսօր հարցազրույց, խոսելու ենք շատ հետաքրքիր բաների մասին իհարկե, բայց եկեք շատ փակագծերը չբացեմ, ինչ եք անում դուք այս պահին, դուք այս պահին դիտում եք մեզ, ինչ ենք անում մենք, մենք այս պահին սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին, շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Հավատարիմ մեր գործընկերը օգնել է շատ եւ շատ մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, օգնում է եւ վերադարձնում այդ մարդկանց լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք նման խնդիր եւ ցանկանում եք ձերբազատվել, ապա մտածելու կարիք չկա, միանգամից դիմում եք 911 Detox Center։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը պարզապես համալիր չէ, այլ առողջարան է։ Այստեղ կան լողավազաններ տաք հանքային ջրով, հարմարավետ համարներ, մի խոսքով բոլոր հարմարությունները լիարժեք հանգիստ անցկացնելու համար։ Այնպես որ եթե ունեք հանգստյան օրեր, իհարկե զանգահարեք, ամրագրեք ձեր տեղերը եւ գնացեք լիարժեք լավ ժամանակ անցկացրեք։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շատ արագ եւ շնորհակալություն ի դեպ մեր գործընկերներին եւ այս պահին շատ արագ ընթերցեմ այսօրվա նորությունները եւ այնուհետեւ իհարկե սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ 1945 թվականի գինու շիշը սահմանել է համաշխարհային ռեկորդ, դառնալով աճուրդային վաճառքների պատմության մեջ ամենաթանկը։ Այն աճուրդում վաճառվել է, ուշադրություն, 812 հազար դոլարով։ Այժմ գնորդը կանգնել է ուրիշ խնդրի առաջ։ Բա լավ, տանը որտեղ է շիշը պահի, որ չկոտրվի, որովհետև շիշը տան գնից թանկ է։ Իսպանիայի գերագույն դատարանը որոշել է, որ ձեռքի համբույրը կարող է սեռական ոտնձգություն համարվել, իսկ դա նշանակում է, որ այսուհետ «թաթիկներդ պաչեմ» արտահայտությանը հետևելու է նման պատասխան՝ որտեղ ուզում ես պաչի, բացի թաթիկներից։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք կվերադառնանք մի քանի րոպեից, վայրկյանից, եւ ես սիրով կներկայացնեմ մեր հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է տաղանդավոր դերասան, իմ շատ լավ ընկեր Արման Նավասարդյան։ Արման ջան, բարի երեկո։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում, շնորհակալություն հրավերքս չմերժելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ասեմ ձեզ, որ Արմանը հենց այսօր ընդամենը մի քանի ժամ առաջ ժամանեց Միացյալ Նահանգներ եւ իմ հրավերքս իհարկե չմերժեց։ Մենք իհարկե խոսելու ենք նպատակը ինչն է գալու առհասարակ Միացյալ Նահանգներ, դրա մասին քիչ ուշ։ Արման ջան, ուրախ եմ ողջունել քեզ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Ես էլ շատ ուրախ եմ, որ հրավիրել եք ու անկախ այս հոգնածությունից, հա, պատասխանատվություն ունեցա եւ եկա, հուսամ չեմ քնի։ Չէ, մենք չենք թողի, չենք թողի, համեն դեպս մեր հեռուստադիտողներն էլ չեն թողի, մենք էլ չենք թողի, Արման ջան։ Համազգային թատրոնի հյուրախաղերով եկել է այստեղ, Միացյալ Նահանգներ, արդեն լինելու է մի քանի օրից ներկայացումները, ես իհարկե քիչ ուշ անպայման դրա մասին կզրուցենք, դու ավելի մանրամասն կպատմես եւ նաեւ մեր հեռուստադիտողներին կտեղեկացնենք այդ ամենի մասին։ Պարզապես, Արման ջան, առաջին հարցը, որ ես ուզում եմ տալ, դա հարցով սկսում եմ բոլոր հյուրերին։ Ո՞վ է եղել այն մարդը կամ գուցե ծնողները կամ մարդիկ, ով գտավ այդ տաղանդը քեզ մեջ որպես դերասան եւ ասաց, որ էս, կամ գուցե հենց դու, որ ասաց, էս երեխեն պետքա դառնա դերասան։ Այսինքն ինքը այսպես, ով էր այդ մարդը կամ մարդիկ։ Ես հիմա չեմ կարող դա հիշել կոնկրետ ով էր, բայց ասողները շատ էին։ Շատ էին։ Շատ էին, սկսած իմ ընկերներից, իմ ուսուցիչներից, ծնողներս, բնականաբար։ Բայց այդ ամեն ինչը ոչինչ է, եթե իսկապես դու չես գիտակցում, որ կարող ես։ Դե, բայց հա, բայց դու պետքա մեջդ լինի, այնուամենայնիվ կողքից դե հələ որ մի քիչ փոքր ես լինում։ Ինչքան ուզում ա մեջը լինի։ Գիտես, երբ որ դու սկսում ես սովորել, երբ որ դու սկսում ես առաջին քայլերը տանել, այդ ճանապարհին ես դու կամ հասկանում ես, որ մեջը հաշիվ չկա, կամ չես հասկանում, որ մեջը հաշիվ չկա։ Եթե չես հասկանում, որ մեջը հաշիվ չկա եւ շարունակում ես մնալ, դա ողբերգություն է։ Իսկ եթե ժամանակին կարողանում ես հետ կանգնել, ուրեմն ամեն ինչ Դե հիմա ամենայն դեպս դու ժամանակին հետ չես կանգնել, գնացել ես առաջ եւ շատ լավ ես։ Այո, հավատա, որովհետեւ դա թող ասեն քո հանդիսատես, իսկ քո հանդիսատեսը դա ասում է։ Շնորհակալ եմ եւ երևի թե իմ Շամշադինյան, որովհետեւ Այո, ես գիտեմ դու Բերդից ես, այո, Տավուշի մարզից, երևի այդ, գիտես, ի դեպ դու, ես կարող եմ գուցե սխալվում եմ, բայց այդ բարբառը մի քիչ խոսելուց մնացել է, Չի կարող չմնալ։ Իհարկե պիտի մնա։ Դա իմ մեջ է, իմ էությունն է, իմ էության մի մասն է։ Ոնց որ ականջս պիտի փոքրանար, չի կարող լինել, չէ։ Շատ լավ, Արման ջան, դե այնուամենայնիվ քայլերը եղան, հա, հետո փաստորեն ինստիտուտ դպրոց ավարտելուց հետո իհարկե արդեն պրոֆեսիոնալ ավարտեցի, չէ՞, կարծեմ, եթե չեմ սխալվում, էլի Սոս Սարգս, հա։ Թատերական Թատերական ինստիտուտը եւ մնացին հենց այնտեղ համազգային թատրոնում։ Բանակից հետո հիմնական մնացի արդեն համազգային թատրոնում, որը Սոս Սարգսյանի ղեկավարությամբ էր, եւ փաստորեն մինչ օրս։ Մինչ օրս, արդեն քանի տարի։ 99 թվականից։ 99 տարի, այսինքն 99 տարի չէ, մեղակ ես։ Հա, չէ, 99 թվականից։ 27 տարի։ Համարյա։ Բայց տես, օրինակ, դերասանները դե գաղտնիք չէ, որ առհասարակ արվեստի մարդիկ մի քիչ շուտ են հոգնում, չէ՞, կա, չէ, տենց բան։ Այսինքն ոչ թե հոգնում են, մի ուղղությունից են հոգնում, սիրում են ավելի այսպես տարբեր, չէ, կա, չէ, այդպես արվեստի մարդիկ։ Հիմա տես 27 տարի մի թատրոնում հեշտ դժվար էր, թե այնուամենայնիվ հեշտ, չէ, որովհետև միշտ դերասանը ինչ-որ փոփոխություն է զգում իր կյանքում, չէ, միշտ այդպես։ Դրա համար սովորաբար ինչու ոչ դերասանները, օրինակ, նու չեմ ասում հիմնական, բայց մեծ մասամբ դերասանները, օրինակ, մի 5-6 անգամ ամուսնանում, բաժանվում են։ Չենք ուզում մնացած այլ բաների մասին, սովորաբար այդպես է, սովորաբար։ Այսինքն 27 Նորություն են, թարմություն են խնդրում։ Թարմություն, ապրես։ Հիմա 27 տարի նույն թատրոնում։ Լավ է իհարկե, բայց դժվար չի։ Հետաքրքիր հարց է։ Երբեք չէի մտածել այդ մասին, որ կարող է գա մի օր ու ես զգամ ու մտածեմ, որ ես հոգնել եմ այդ միջավայրից կամ այդ թատրոնից։ Այդ թատրոնը ինձ համար թատրոն չի միայն, այսպես, կամ աշխատելու վայր չի, հարգելի Արմեն։ Այդ թատրոնը ինձ համար, չգիտեմ, կարող ես մտածել, թե տուն է, մեկը կմտածի, թե այնտեղն է։ Ես, օրինակ, այդտեղ ինձ շատ ապահով եմ զգում։ Ես այդտեղ շատ ապացուցելու կամ երևակայելու բաներ չունեմ այդ թատրոնում։ Բոլորն ինձ շատ լավ գիտեն։ Բոլորը իմ ընկերներն են, որոնց մեծ մասը նույն 99 թվականից մի կուրսից ենք եղել, մեր կուրսի վրա նոր համալրվեց թատրոնը, հասկանում եք, այդ Սոս Սարգսյանը կուրսը հավաքեց, որ երիտասարդություն մտնի թատրոն։ Եվ այդ երիտասարդությունն այսօր դարձել է միջին սերունդ թատրոնում։ Եվ այդ մարդկանցից ես թաքցնելու ոչինչ չունեմ։ Իրենք ինձ անգիր գիտեն, ես իրենց փոխադարձ անգիր գիտեմ։ Նրանք շատ լավ գիտեն, թե որտեղ ես կարող եմ հուզվել, որտեղ ես կարող եմ հրճվել, ինչից, լավ իմաստով մերկ եմ։ Եվ ինձ ուրիշ տեղ այդքան լավ չգիտեն, ինչքան որ այնտեղ։ Ես այդտեղ չեմ մտածել, երևի Աստված տա մտքովս էլ չանցնի, որ կարող է ինչ որ մի ժամանակ գա, որ ես հոգնեմ այդ միջավայրից։ Չէ, դա ինձ համար շատ հարազատ տեղ է։ Բայց կարող է, որ օրինակ տարիներ անց, երբ որ արդեն միջին սերնդից, հա, արդեն դառնաք արդեն ավագ սերունդ, եւ այդ վաղտ արդեն ժամանակը գա, որ զգաս, որ արդեն երանի զգամ։ Հա։ Աստված տա, որ Բայց չէ, ես որ, այ, թող չզգաս, որ Չէ, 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 եթե չես զգում, դա շատ վատ է։ Չէ, բայց դառնում ես բեռ։ Հա, բայց չէ, եթե դառնում ես բեռ, բայց չէ որ եթե կա պահանջարկ, հա, պահանջարկի մասին է խոսքը, որովհետև ես կարծում եմ, դե այսպես տարեց իհարկե դերասանները միշտ էլ խաղացել են եւ իրենք երբեք բեռ չեն կարող համարվել, չգիտեմ, ըստ իս համենայն դեպս։ Դե Աստված տա, որ դա ժամանակին կարողանանք բոլորս էլ գիտակցել, որ պահն է հեռանալու։ Եվ ի դեպ, խոսեցիր, այսինքն 27 տարի փաստորեն համազգային թատրոնում, նաև հասցրեցիր ինչ որ մի որոշ ժամանակից նաև ղեկավարես այդ թատրոնը։ 3 տարի։ Այդ դա ղեկավարել թատրոնը նշանակում է որոշակի առումով ստեղծագործականից անցնել կազմակերպչական, ճիշտ եմ, թե ոչ։ Այո։ Բա հիմա ստեղծագործող մարդը այդքան հեշտ է կազմակերպչական անել, այնուամենայնիվ։ Մի կողմից հեշտ է ինչի, որովհետև դու մեջն ես։ Հիմա պատկերացրու, որ օրինակ ինչ որ կողքից մարդ, ով երկար տարիներ օրինակ ավտոպահեստամասերի կետ ա ունեցել ու իրեն բերել են, օրինակ նշանակել են թատրոնի տնօրեն, երևի տենց բաներ էլ լինում է հիմա։ Հիմա լինում է։ Միշտ էլ լինում է։ Երանի թե պահեստամասի աշխատող լիներ։ Օրինակ, իհարկե։ Հա, չէ, ես ոչ թե ասում, ուղղակի ուրիշ ասպարեզից, ես ուղղակի այսպես օրինակը բերեցի։ Բայց դու մեջն ես, հեշտ է, բայց այնուամենայնիվ մի քիչ արվեստ, այսինքն ավելի ստեղծագործականից Լրիվ համաձայն եմ։ Այդ 3 տարին ինձ համար շատ հեռու եմ եղել։ Ինքս թղթարարությունից շատ հեռու մարդ եմ եւ մինչեւ հիմա էլ չեմ սիրում, մանավանդ որ այդ 3 տարին ստիպված էի դա անել, ավելի չսիրեցի դա, բայց թու պիտի ասեմ, որ ոչ մի պարագայում ոչ մի սխալ, կոպիտ սխալ թույլ չեմ տվել թղթաբանության եւ վարչարարության մեջ։ Խաղացել եմ քիչ այդ 2 տարվա ընթացքում, երկու նոր ներկայացում, Բայց համ խաղացել ես երկու նոր դեր եմ պատրաստել այդ 2 տարվա մեջ, 3 տարվա մեջ, աշխատում էի շատ չխաղամ։ Ոչ թե որ ժամանակը եւ այլն եւ այլն, այլ որ հանկարծ չստացվի, որ ինքը դարձավ տնօրեն, հիմա բոլոր դերերն ինքն է խաղում։ Հա, ես դրա խնդիրը չունեի, էլի։ Մանավանդ որ նկարվում էի զուգահեռ Մոսկվայում եւ այլն եւ այլն, դա դերի պահանջ չեմ ունեցել, փառք Աստծու։ Ու եղել են փորձեր, երբ որ գալիս էին փորձի ժամանակ, այնտեղ բեմի վրա ընկած, լույս են դնում, չգիտես ինչ, բան, քրտնած եւ այլն եւ այլն, հա, ասում էին, այստեղ մի հատ ստորագրի կնքենք, ուղարկենք նախարարություն։ Էդ էլ մի ուրիշ Դե էդ էլ մի բան, այո, էդ էլ մի ուրիշ ներկայացում, շատ համաձայն։ Բայց պիտի ասեմ մի ուրիշ բան նաև, որովհետև մենք սկսեցինք ավտո Այո, դա օրինակ պահեստամասեր։ Եվ լավ օրինակ էր։ Ինչ առումով, որովհետև ես օրինակ այդ 3 տարվա մեջ թատրոնում ինչ որ կար, որ ես կարող էի ինքս անել, ես չէի վստահում ուրիշներին։ Խոսքս դեկոր պատրաստելու կամ չգիտեմ ինչ որ մեխանիզմ, որը շատ բարդ բան է, կառուցվածք ունի եւ վտանգավոր, օրինակ կարող էիր մի ժամի ինձ գտնել, ենթադրենք աստիճանը դրած այնտեղ, որտեղ չէի կարող վստահել ինչ որ մեկին, հանկարծ որ մի բան չլինի։ Հա, էդ էլ եմ արել, դա նորմալ եմ համարում, որ դա պիտի լինի։ Մարդը պիտի հասկանա թատրոնից, այդ դրա համար եմ ասում, շատ ճիշտ օրինակ բերեցիք։ Պիտի հասկանա թատրոնից, պիտի հասկանա թատրոնի նյութը որն է, բեմադրական մասը պիտի ճիշտ աշխատի, իսկ նրանք կարող են Բայց տես, ես քեզ հետ համամիտ եմ իհարկե, բայց այստեղ մի ուրիշ կա, հա, երևի գուցե խնդիր, երբ որ դու քո կոլեկտիվն է, քո ընկերներն են, դու աշխատում ես, եւ հոп մի օր դառնում ես տնօրեն։ Կա գոյություն ունի, հա, սուբորդինացիա, այսպես հասկացողություն կա։ Այդ դեպքում դժվար չի, այսինքն, նու, պետքա որոշակիանոր կարգադրություններ տրվի, չէ՞, ուզես թե չուզես։ Բայց ընկալելի ես դառնում դու։ Ես այն ժամանակ էլ եմ ընկալելի եղել մինչև տնօրեն դառնալը, այսինքն առանց, հա, կարծում եմ ինչ որ չափով հիմա էլ։ Դա կապ չունի։ Կապ չունի։ Այսինքն, չէ, ի նկատի ունեմ վերաբերմունքը չի փոխվում կամ Չէ, դու մտրակը չես վերցնում մտնում պլաշատկան։ Չէ, բացարձակապես։ Այլ այս բանն արվում է հանուն թատրոնի, եւ դա բոլորը գիտակցում են, այդտեղ սուբորդինացիայի հարց չկա։ Հանուն թատրոնի է արվում եւ պիտի արվի, վերջ։ Ինձնից սկսած։ Դա այսինքն դե կարծում եմ դրանով է հաջողությունը երևի գալիս եւ թատրոնի եւ ներկայացումների եւ իհարկե սիրված թատրոն, սիրված ներկայացումը, սիրված դերասաններ մի տանիքի տակ հավաքվել եք։ Ի դեպ հիմա ոնց է երգացանկ ասի, թատերացանկը Ես եմ վատ գնացի, Այո, ոչ, դե տես ես քեզ այնց արեցի, որ դու միանգամից արթնանաս այսպես։ Ոնց երգում ենք, երգում ենք։ Մենք երգին կանցնենք իհարկե, երգին։ Բայց լսի, ես նաև գիտեմ, որ այս ժամանակահատվածում քո 17 տարվա մեջ դու նաև ինչ որ մի ժամանակ մի քիչ անդրադառնանք վարպետորեն կրճատեց 17, հետո 7։ Հետո կաս ես ով ես դու, գնա։ Չէ, դու որոշակի առումով կապ ես ունեցել Հայաստանի ազգային կինոկենտրոնի հետ, ճիշտ եմ թե ոչ։ Ինչ առումով։ Աշխատել ես։ Որպես դերասան նկարահանվել։ Որպես դերասան նկարահանվել, ահա։ Հիմա արի մի քիչ անցնենք կինոներին։ Արմեն ջան, ես օրինակ այսպես ուզում էի մի նախ տեսա որքան ֆիլմերում ես դու նկարվել եւ չէ շատ, շատ։ Եվ ես բազմիցս ասել եմ, սիրելի հեռուստադիտողներ, մեր հեռուստադիտողները գիտեն, որ ես ունեմ շատ երկու իմ համար շատ սիրված ու հարգված դերասան, դա Արմանը Նավասարդյան եւ Լևոն Հարությունյան։ Ես դա ասել եմ, էլի եմ ասում։ Ես շատ սիրում եմ Լևոնի անունից է շնորհակալ։ Այո, ես շատ սիրում եմ քո խաղը, շատ սիրում եմ քո մարդ տեսակը եւ այնուամենայնիվ այդ ֆիլմերը, որովհետեւ ֆիլմերը, որով դու կերտել ես այդ կերպարները, իրենք շատ հիշված են եւ շատ յուրահատուկ են։ Եվ ինչն է հետաքրքիր, որ շատ բազմաժանր են, հա, դու խաղացել ես եւ փաստորեն, հա, ոչ միայն այսպես կատակերգություն, ոչ միայն կոմեդիա, այլ լուրջ իհարկե, եւ ոչ միայն Հայաստանում, նաեւ Ռուսաստանում, ի դեպ դու նշեցիր, բայց այնուամենայնիվ ո՞րն է քեզ ավելի հեշտ, հա, այդ թե նույնն է, որ կերպարն է խաղաս։ Կապ չունի։ Չէ, տարբերություն չեմ Տարբերություն չկա, բայց մարդ կա, որ օրինակ դերասաններ կա, որ կա, չէ, լինում է այդպես, թե Գուցե եւ չէ, գուցե եւ շատ հնարավոր է, որ ռեժիսորներն են այդպես դիտարկում այդ դերասաններին։ Ես կարծում եմ, որ դերասանները, որոնք ունեն լայն հնարավորություններ, բայց հա, կարող են անել եւ բեմադրիչներն են հաճախ նրանց դնում նույն կաղապարի մեջ, չեն փորձում ուրիշ տեղ, գիտեն, որ սա լավ է ստացվում, ու անդադար այս բան կաղապարի մեջ են նրանց տեսնում ու նկարում կամ դերեր հանձնարարում։ Բայց կարծում եմ, որ երկու տեղն էլ ես ինձ լավ եմ զգում։ Իմ սիրած ժանրը դա տրագիկոմեդիան է։ Տրագիկոմեդիան։ Հա, եւ որ նա լինի, եւ մյուսը լինի, այդպես Ի դեպ, խոսենք այս ներկայացումների մասին, որ այստեղ խաղալու եք։ Ներողություն, վերջին հաշվով միտքս ավարտեմ, վերջին հաշվով այդ դերի ոչ կոմիկական լինելն է գրավիչ դերասանի համար, ոչ էլ տրագիկ լինելն է գրավիչ, այլ դերի բնավորությունը պիտի գրավիչ լինի դերասանի համար։ Ինչ հետաքրքիր բան կա այստեղ անելու, ոչ թե ծիծաղեցնել կամ Հա, մեջ հետաքրքիր։ Բոլորովին վերջերս մի ժուրնալիստ ինձ հարց տվեց, թե կներեք, իհարկե, ասեց, եթե նախատեսված է ներկայացման մեջ, որ այստեղ պիտի հանդիսատեսը ծիծաղի եւ չի ծիծաղում, ինչ եք անում։ Ես ասի, դե ոչ եմ իջնելու խուտուտ տամ, ուրեմն ծիծաղելի չէ, որ չի ծիծաղում։ Հետաքրքիր է, կամ ասել, մե ծիծաղալ շուտ արա։ Չէ, հետաքրքիր չէ, այդ տեսակ հարցեր չի կարելի։ Հասկանալի։ Արմեն ջան, ես ի դեպ նաև ուզում եմ անպայման խոսենք, որովհետև իհարկե շատերը քեզ ճանաչում են ֆիլմերից, իհարկե ներկայացումներից բազմաթիվ, բայց նաև իհարկե շատ մարդ նաև ճանաչում է ձայնից, չէ՞, ճիշտ եմ, թե ոչ։ Լինում է։ Որովհետև իհարկե բազմաթիվ իհարկե ֆիլմեր ես կրկնօրինակել, քո ձայնը շատ գեղեցիկ ձայն, հնչող և ամենուր լսվում է։ Իսկ դա ոնց սկսվեց, թե դա այդպես եղավ առաջարկ, թե դու դա այդ ուղղությունը ոնց ստացվեց, որովհետև Ինչպես որ մեր խոսակցության սկզբում շատ ճիշտ նշեցիք, որ իմ խոսքի մեջ կա Շամշադինյան, Ահա։ Մինչև ձայնագրություններ, մինչև Չէ, ձայնագրության, չէ, չէ, սկզբից էր, այո, այո։ Ուրեմն ասեմ, որ ես շատ մեծ դժվարությամբ եմ հաղթահարել իմ բարբառի, որովհետև ես պիտի էկրանից խոսեմ կամ միկրոֆոնի առաջ խոսեմ եւ բարբառով չէր լինի խոսել, եւ ես ունեի մագնիտոֆոն եւ մագնիտոֆոնի վրա կասետը դնում էի այն ժամանակ եւ ձայնագրում էի ինքս ինձ։ Վերցնում էի գիրքը եւ սկսում էի կարդալ։ Հետո բան էի անում, անջատում էի, հետ էի տալիս ու սկսում էի լսել։ Այստեղ, այստեղ լսվում է ակցենտ, այստեղ ակցենտ կա, ակցենտ կա, նորից, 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 այնքան մինչև այդ լենտը մաշում էր, ես ուրիշ լենտ էի դնում եւ այլն եւ այլն։ Հիմա հենց որ միկրոֆոնի առաջ նստում եմ, ակցենտս վերանում է, հենց վերջացնում եմ, ասում եմ, ես պրծա։ Օրինակ։ Ասեմ, որ ինձ բանակից հետո Խորենի հետ Լևոնյան միասին ենք գնացել հանրային հեռուստաընկերություն եւ առաջին դուբլյաժի փորձը միասին ենք, այսինքն ես ինքը ինձ տարավ, որ ես այնտեղ փորձես եւ այդպես մեծ դժվարությամբ եղավ իհարկե, հեշտ չէր։ Դե դա էլ է բավականին դժվար գործ է, դժվար գործ է, որովհետեւ իհարկե կրկնօրինակել դա ես այսպես իհարկե մի քանի անգամ տեսել եմ այդ գործի մեջ, դու քեզ տեսել եմ եւ դա իրոք շատ բավականին ծանր գործ է, բայց էլի շատ հաջողված էլ է ստացվում քեզ մոտ, Արման ջան։ Ես ի դեպ նաև ուզում եմ բազմաթիվ հեռուստադիտողների կողմից նաև շնորհակալություն հայտնել քեզ այդ աշխատանքի համար, որ դու անում ես։ Եվ հիմա նաև հիմա արդեն մի քանի վայրկյանից անդրադառնանք, հա, ներկայացումներին, որոնք մոտ օրեր սպասում են։ Ես նաև ուզում եմ խոսել, տարբեր իհարկե մրցանակներ ես ստացել, եթե ես չեմ սխալվում, 2020 թվականին լավագույն դերասան Արտավազդ մրցանակաբաշխությանը։ Ես չեմ հիշում։ Չես էլ հիշում։ Դու, բայց դու ուշադրություն դարձնում ես, թե ոչ այդ կոչումներին։ Թվականներին չէ։ Բայց կոչումներին հա։ Հա, իհարկե դարձնում եմ, որովհետև դրանք կարևոր բաներ են, դրանք գնահատական են, դրանք շատ հարցեր կարող է լինեն այնտեղ։ Մեկը կարող է համաձայն չլինել այս որոշ բան հետ, մյուսը կարող է դժգոհ լինել, մյուսը նեղված լինել, որ իրան չեն տվել կամ իր համակրումը նրան չեն տվել։ Բայց երևույթը իբրև երևույթ, մրցանակաբաշխությունը, տարբեր ձևերով գնահատումները մարդկանց, արվեստի գործիչներին եւ ոչ միայն, շատ կարևոր եմ համարում, որովհետեւ ինչ որ զտում է գնում այդտեղ։ Լավագույններին առաջ են բերում, լավագույններին ի ցույց են դնում, որոշակի ձևով միջավայր են ստեղծում եւ այն մարդիկ, ովքեր որ չունեն այդ մրցանակները կամ կոչումները կամ տիտղոսները, ձգտում են ունենալ, ձգտում են մի լավ գործ անեն, որ իրենց էլ գնահատեն։ Ես դրանք այդ առումով կարևոր եմ համարում շատ։ Մի կողմից նաև ստացողի համար դա ստիմուլ է տալիս, որոշակի ձևով պատասխանատվության որոշակի ինչ որ բան է առաջացնում, մտածում են, որ հիմա ես ստացա, ուրեմն ընդհանրենք վաստակավոր արտիստ եմ կամ ժողովրդական արտիստ եմ, ես իրավունք չունեմ կես ոտ խաղալ բեմի վրա, ես պիտի, չէ՞։ Այսինքն տվյալ պարագայում միայն այստեղ դերասանը չի բավարարվում այսպես հանդիսատեսի ծափահարություններով եւ դրանով, այսինքն որոշակի առումով այս ստիմուլը հարկավոր է լինում։ Իհարկե, որովհետեւ այն ստացած միջոցներն էլ շոշափելի չեն մեծ հաշվով եւ ամենը գնահատական։ Ես քեզ հետ համաձայն եմ, որովհետեւ ամեն տեղ յուրաքանչյուր ասպարեզում դա այդ ստիմուլը կա, չէ՞։ Հիմա տվյալ պարագայում օրինակ, եթե մի տեղ օրինակ ստանում են պարգևավճարներ, ինչու օրինակ չպետք է ստանա դերասանը կոչումներ, որպեսզի օրինակ էլ ավելի որոշակի։ Դե տեսեք, հիմա նույն բանը կարող ենք ասել զինվորականության մեջ շքանշաններ չտան զինվորականներին, կոչումը չբարձրացնեն զինվորականներ, ինչ կդառնա։ Իհարկե, դա բարձրանում է եւ մարդն էլ իրեն լավ է զգում, շքանշան ունի, Լենինյան, մյուս, բազմազավակ մոր։ Շատ լավ, Արման ջան, դե մենք արդեն խոսեցինք հաղորդման սկզբնամասում, հենց այսօր արդեն ժամանել եք Համազգային թատրոնով։ Ի դեպ, ես նաև մենք անցյալ անգամ իհարկե մեծ ցանկություն կար, որ կրկին այստեղ էր հյուրախաղերով, որպեսզի հանդիպենք, չստացվեց, բայց դա կարծում եմ էլի կլինի այդ ներկայացումը եւ անպայման առիթ կունենանք գուցե Աստված, այո։ Հիմա մի քիչ ավելի մանրամասնես, հա, ինչ է սպասվում, նաև մեր հեռուստադիտողները դիտեն, որ ներկա լինեն, ահա։ Մեծ սիրով։ Դե Համազգային հայ կրթական մշակութային միությունը, Ամերիկայի վարչությունը մեզ հրավիրել է արդեն 3 անգամ։ 3 անգամ, ահա։ Այո, 13, 14 թվականներին, թե 14, 15։ Լավ, այդ թվերը հիշում ես։ Ես թվերից լավ չեմ, բայց հիշեցի։ Կներեք, հա։ Հիշեցի 13-ը, որովհետև հա, Սոս Սարգսյանի մահվան տարին էր և դրանից հետո մենք եկանք առաջին անգամ։ Սա երրորդ, ուրեմն, հրավերն է մեր, շատ առաջին երկու անգամը շատ մենք հարազատացանք, եղբայրացանք, ընկերացանք, երբ որ մարդկանց հետ նայում ես նույն ուղղությամբ և նույն մտքին ես, նույն գաղափարներն ես կիսում, նույն խոհերն ես կիսում, չի կարող դա հենց այնպես գնալ ու կորչել, դառնա գործարք կամ ինչ որ բիզնես կամ համագործակցություն։ Դա արդեն ավելի ջերմանում, ավելի մտերմանում է և երրորդ անգամ մեզ հրավիրեցին թատրոնին։ Մենք խաղալու ենք Հոլիվուդի Barnsdall Gallery թատրոնում, այս որ ամիսն ենք։ Ապրիլ, արդեն ապրիլն է։ Ապրիլի 7-ին 7-ին կխաղանք իտալական մի գործ, կոմեդիա, ես կասեի դրամատիկ կոմեդիա։ 3-4 հոգով ենք խաղում, Դավիթ Հակոբյանը բեմադրել է ներկայացումը և մի փոքր դերակատարում ունի, շատ հետաքրքիր։ Ես եմ խաղում, Վարշամը Գևորգյան, Ստեփան Ղամբարյան, շատ հետաքրքիր դերով հանդես է գալիս Վարշամը և ունի Արտավազդ մրցանակ այդ դերակատարման համար։ Կոչվում է «Իսկ դրսում ձյուն է գալիս»։ Ահա, դա ամսի 7-ին։ Ամսի 7-ին ժամը 7:30 PM։ PM, PM, այո։ Կներեք։ Ասա 19:30։ Դե հա, 19:30։ Իսկ Չես սովորել PM-ը, Իսկ հասկացա։ Հա, PM-ը իրիկունն է, AM-ը առավոտ, ես տենց AM-ը է, թե AM։ Ինչ է։ AM։ AM։ AM, հա։ Հա, after meridian և post, այսինքն AM-ը դե գիտենք առավոտն է, PM-ը իրիկունն է։ Այդքան բան է, իմանանք հերիք է։ Վերջը, և ամսի 8-ին խաղում ենք Պարույր Սևակի բանաստեղծությունների, այսպես կոմպոզիցիա, Նարինե Գրիգորյանի բեմադրությունը, որը ճանաչվել է լավագույն ներկայացում երիտասարդական միջայլոց։ Հա, հենց այնպես բաներ չենք բերել, Հա, լուրջ բաներ, այո։ բերել, հա։ Չէ, դե դուք որ արդեն եկել եք, արդեն ես կարծում եմ Շատ լավ ներկայացում, շատ լավ տեմպերամենտով ներկայացում, կրքոտ ներկայացում, երիտասարդներն են խաղում, բնականաբար, քանի որ կրքոտ ասացի։ Երրորդ ներկայացումը դա Հաղթանակի գենեզիս ներկայացումն է, Նարինե Գրիգորյանը, բեմադրիչ և դերակատար, Վարշամը Գևորգյան դերակատար և ձեր խոնարհ ծառան։ Իսկ այդ ներկայացումը, Հաղթանակի գենեզիսը, դա դոկումենտալ ներկայացում է։ Մենք պատմում ենք մեր մանկության մասին, մեր մանկության հաղթանակների մասին, պատերազմի մասին, կրած զրկանքների, հիշողությունների շատ վերաբերում է այդ ներկայացումը բոլորին, բոլոր հանդիսատեսին, ովքեր նստած են դահլիճում, որովհետև բոլորն ապրել են այդ օրերը։ Եվ իհարկե մենք որպես մանուկ, որպես պատանի մեր աչքերով այդ պատերազմը, այդ հաղթանակը, մեր ծնողների ապրումները, մեր մեծանալը, մեր փայտի գնալը, ջրի գնալը եւ այլն, եւ այլն, եւ այս ամենը այսպես ամփոփված հաղթանակի գենեզիս վերնագրի մեջ։ Եվ չորրորդ ներկայացումը Վիգեն Հովսեփյան պոետի, բանաստեղծի, էլի բանաստեղծությունների այսպես կոմպոզիցիա «Աստղերու հավատքով», դա էլ ամսի 10-ին։ Այո։ Այսինքն ամսի 7-ին, 8-ին, 9-ին, 10-ին, 7:30։ Յոթն անց երեսուն երեկոյան, Barsdale Gallery թատրոնում։ Թատրոնում։ Հոլիվուդի։ Այո, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, 4 երեկո, 7, 8, 9, 10, կարծում եմ, այսպես Արմանի ներկայացնելուց հետո առհասարակ իհարկե բոլոր 4 ներկայացումները կարծում եմ պետք է։ Ես չուզեցի շատ ներկայացնել, որ մարդիկ գան, տեսնեն, այո։ Չէ, արդեն դե հետաքրքիր է եւ բնականաբար դերասանական կազմը, որ այստեղ է, կարծում եմ իրոք հրաշալի մի ներկայացումներ են լինելու եւ ես որ գնալու եմ անպայման։ Ես սիրով կսպասեմ։ 7, 8, 9, 10 դուք նույնպես սիրելի հեռուստադիտողներ, նույնպես մասնակցեք եւ Արման ջան, մինչ անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին, եւս մեկ հարց, դե այսպես հյուրախաղերով հաճախակի իհարկե լինում ես, դե գաղտնիք չէ, որ այսօր շատ դերասաններ ասպարեզի մեր, հա, երգի ասպարեզի, թատրոնի, կինոյի եւ այլ, այնուամենայնիվ ցավալի է թե ցավալի չէ, մենք դրա մասին իհարկե չենք խոսում, որովհետեւ դա յուրաքանչյուր մարդու այսպես անձնական գործն է կարծում եմ, բայց տեղափոխվում են որոշակի առումով։ Այստեղ Միացյալ Նահանգներ են գալիս, իսկ քեզ մոտ տենց մտքեր Աստված չանի։ Չանի։ Դու դեմ ես, կտրականապես դեմ ես։ Այո, Եվ զարմանում եմ ինչ եք անում այստեղ։ Հեսա կասեմ։ Ես, այո։ Դե ամենայն դեպս տես մենք այնուամենայնիվ առիթ ստեղծում ենք, որպեսզի միասին այստեղ նաև հանդիպենք։ Հա, դե հետո իմ ասացի երկրորդ շարքն էլ կա, եթե դուք այստեղ չլինեիք, ես ինչի պիտի գայի։ Շատ լավ։ Դե քանի դեռ չես եկել, արի անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին։ Մի քիչ այսպես ավելի թեթև, հումորային կարելի ասել, եւ մի քիչ երգի հետ կապված։ Մենք այսօր երգին անդրադարձանք, որը դու շատ այսպես կտրականապես շատ ագրեսիվ մոտեցար հենց երգի անունը տվեցի։ Չէ, դու չէ։ Դու չէ։ Ի դեպ երգում ես, դու երգում ես, չէ՞, թե չես երգում։ Ես դու լավ երգում ես, ես գիտեմ։ Բաս բարիտոն։ Օպերայում 4 տարի երգել եմ։ Ինչի 4, որովհետև Օ, հավատաց։ Չէ, չէ։ 4 տարի։ Ես գիտեի 6 տարի, ես 4 տարում չէի հավատում։ Հասկացա, ես 6 տարի գիտեի։ Ինձ մի տարի էլ չէին պահի իմ երգեցողության համար։ Ինչու՞։ Այտենց որ։ Դե որովհետև երաժշտական։ Ես գիտեի 4 տարի դրա համար։ Շատ լավ, բայց հիմա մենք ոչ թե երգին ենք անդրադառնալու, երգի բառերին։ Ի դեպ դու հեչ ստեղծագործել ես, գրել ես որոշակ ինչ որ։ Հա, իհարկե։ Գրել ես, էդ էլ ես սուտ ասում։ Այո, այո, այո։ Սուտ չէ։ Էս չէ սուտ չէ։ Բանաստեղծություններ, չէ, չէ, չէ։ Ա, բանաստեղ գրել ես։ Ինչպես ցանկացած պատանի, Արման որը սիրահարվում է, չի սիրահարվում, ինչ որ բանով հրապուրվում է, բնությունով, չգիտեմ, հայրենիքով, սիրած աղջկանով եւ այլն, եւ այլն, ինչ որ բաներ է ստեղծագործում, չէ։ Ես էլ հետ չեմ մնացել այդ ամեն ինչից, ունեմ ինչ որ բաներ գրած, բայց հանրային ասնելու բան։ Հանրային, ես ուզում էի հարցնել, բայց լավ, եթե չէ, չէ։ Հիմա երգի բառերն ենք լսելու։ Երեք հատ երգի հատված ենք Արման ջան միասին լսելու։ Երգերը քեզ կարող են ծանր լինել, անծանոթ, դա կարևոր չէ։ Պարզապես մենք լսում ենք երգի բառերը, երգը ընդհատվում է։ Ես 4 տարբերակ ասում եմ շարունակության։ Մեկը ճիշտ, երեքը սխալ։ Եվ դու պետք է Եվ դու պետք է ընտրես։ Այո, ուշադրություն ես միայն դարձնում երգի բառերին, լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես Արման Նավասարդյանը հետ միասին անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին, դուք իհարկե նույնպես ակտիվ մասնակցում եք եւ հիմա խնդրեմ առաջին երգի հատվածը միասին լսում ենք։ Մենք արդեն ընկել է մութը, մենք նշում ենք մեր ընկերոջ ծնունդը, թող նվագեն զուռնա-դուդուկ դհոլը, մենք ուրախ ենք ամեն տարի այսօրը, բաց արա, բաց արա։ Հիմա փաստորեն Բառերը չհասկացա։ Հա, նա իրանք ասում են ընկերներով ծնունդով հավաքվում են եւ այլ եւ այլ, հետո ասում է բաց արա, բաց արա։ Բաց արա, իսկ Վարդավառ հասկացա։ Չէ, Վարդավառ Բայց կարող էր լինել Վարդավառ։ Չէ, Վարդավառ չկա, լսի, բաց արա։ Կապ չունենա, չէ, իրար հետ այդ երգի բառը։ Վարդավառը մոռացանք։ Բաց արա, բաց արա, ըտե ընդհատվում է։ Բաց արա, բաց արա, պիտի իմանանք ինչը բաց արա։ Հա, հիմա 4 տարբերակ ասում եմ քեզ։ Բաց արա, բաց արա, կարմին գինին բաց արա, առաջին տարբերակը։ Երկրորդը, բաց արա, բաց արա, պատուհանդ բաց արա, երկրորդը։ Երրորդը, բաց արա, բաց արա, օղոշիշը բաց արա, երրորդը։ Եվ չորրորդ տարբերակը, բաց արա, բաց արա, աղջիկներին ռադ արա։ Չէ, բացառենք միանգամից։ Աղջիկներ, հա, էլի, որ աղջիկներ ռադ անել է, որ նա, եթե որ դառնա աղջիկներ, այդ ինչ շնորհք է, չէ, իսկականից։ Կարող էր լինել աղջիկներին դեսն արա, Հա, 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 սիրուն չի, իհարկե, չի կարելի։ Ուրեմն բաց արա, բաց արա, ես կասեի Այսինքն 4 տարբերակ, կարմիր գինին բաց արա, պատուհանդ բաց արա եւ օղոշիշը բաց արա։ Պատուհանդ բաց արա, բաց արա, բաց արա, պատուհանդ բաց արա, մարմար մարմինդ տեսնեմ, Պետք է ուրիշ երգ։ Հետո ինչդ ինչ արա։ Այո, դե կա տենց երգ, բայց այդ ինձ թվում է ուրիշ երգ է։ Դե ոչինչ, ես հիմա հորինում եմ։ Հա, հորինում։ Իսկ օղու շիշը բացառատ դժվար։ Ինչու՞։ Գինու շիշն ավելի պոետիկ է ինձ թվում է։ Հա, բայց եթե տղերքով հավաքվել են, ինձ թվում է օղու շիշը։ Ես вообще կասեի բաց արա, բաց արա, սուպրա սեղան բաց արա։ Հասկացա։ Դե հիմա սուպրա սեղան։ Ուրեմն օղու շիշ, գինու շիշը։ Գինու շիշը։ Այսինքն պատուհանը չէ, օղու շիշը չէ։ Հա, օղու շիշն է, ճիշտ է։ Չէ, հələ հիմա կտեսնենք, ուղղակի ուզում եմ ասեմ տղերքով հավաքվել են կարմիր գինի, երբ պետք է օղ լիներ, չէ։ Լավ, ուրեմն։ Չէ, ես չեմ համոզում, դու պետք է ընտրես, որտեղ Կարմիր գինին, ասել եմ արդեն։ Հա։ Բաց արա, բաց արա, կարմիր գինին, բաց արա, այս տարբերակ ընտրեց Արմանը, ճիշտ է դա թե ոչ, մենք հիմա լսենք եւ անցնենք երկրորդ երգի հատվածին, խնդրեմ։ Դե հավաքվեք, արդեն ընկել է մութը, մենք նշում ենք մեր ընկերոջ ծնունդը, թող նվագեն զուռնա դուդուկ դհոլը, մենք ուրախ ենք ամեն տարի այս օրը, բաց արա, բաց արա, կարմիր գինին։ Չէ, ես այս երգը չգիտեի։ Չէ, ես գիտեմ, որ դու այս երգը չգիտեիր, բայց ինչի կար, այսինքն, որտեվ դե ինքը պոետիկա լավն է, կարմիր գինին բաց արա։ Որտեվ տես ճիշտ ասիր, պատուհանը բաց արա, ինքը կա այդ երգը։ Հետո սխալ է նաև քերականորեն, այդ կարմիր գինին բաց չեն անում, կարելի կարմիր գինու շիշը բաց արա։ Բայց կարմիր գինին ոնց բացես, գինին ջուրը կբացես, չես բացես։ Հա, բայց դե չէ, դա փաստորեն ճիշտ է, հա։ Հա։ Բրավո, 1-0։ Եվ մեկ, իսկ դե ի դեպ գինու սիրահար ես դու, թե այլ։ Ոչ։ Ոչ։ Առանձնապես։ Ոչ մի բան։ Ճիշտ է, իհարկե։ Էս որ տար որ դերասանը ինչ որ ոգելից խմիչքներով չարաշայ։ Երկրորդ երգը, ասենք երկրորդ հատվածը։ Խնդրեմ 1-0 առայժմ Արմանը հաղթում է եւ խնդրեմ երկրորդ երգը լսենք միասին։ Շատ ուզեմ սիրել ու սիրվել, ախ հայկական, շատ եմ ուզում ապրել հոգով մեր հայկական, շատ ուզեմ ես սիրել հոգով հայ աղջկա, բայց իմ կյանքում ավաղ նրան չհասկացան։ Հայ աղջիկներ աննման, չկա լավը ձեզ նման, մի տանջեք դուք մեզ այդքան։ Սիրուն աղջիկների մաս, այո, հայ աղջիկներ, մի տանջեք դուք մեզ այդքան, եւ հիմա շարունակություն, Արման ջան։ Մի տանջեք դուք մեզ այդքան հայացքներով աննման, առաջին տարբերակը։ Երկրորդը, մի տանջեք դուք մեզ այդքան աչիկներով հայկական։ Երրորդը, մի տանջեք դուք մեզ այդքան գազի գնով ռուսական։ Եվ մի տանջեք դուք մեզ այդքան ապրանքներով չինական։ Չինական։ Ապրանքներով չինական, այս տարբերակն ես ընտրում։ Չինական ապրանքներով տանջում են աղջիկները մեզ։ Ինչու՞։ Դե բա ի՞նչ է դա։ Հա, դե բա, հա, դե Չէ, կատակ, եթե հաղթեմ նվեր եք տալու, ասենք ես հաղթես իհարկե ժողովածուն կնվիրեք։ Հաղթես մեր հեռուստադիտողների ծափահարությունները քեզ իհարկե կլինի որպես իհարկե հաղթանակ, որպես մրցանակ եւ իհարկե կոչում։ Այդ դեպքում աչիկներով հայկական։ Աչիկներով հայկական, ոչ թե հայացքներով աննման։ Էդ էլ է լավը, բայց եթե այնտեղ հայկական բառը միտեղ օգտագործվում էր, չէ՞։ Հա, բայց այդ եմ ասում, երկու անգամ։ Կրկնեն, ոչինչ։ Հա, տենց։ Իսկ գազի գնով ռուսական չէ։ Ինչո՞վ գազի գնով ռուսական։ Հա, то есть տանջեք մեզ այդքան։ Չէ, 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 չէ։ Գազի գինը ռուսական ավելի ուրիշ տեղ է տանում։ Հասկացա։ Երևի թե ոչ աղջիկ։ Ռուսաստան։ Չէ, բա ինչի Ռուսաստան։ Հիմա մարդիկ կլսեն, տրամաբանություն կփնտրեն այս ասածների մեջ։ Բացարձակ։ Հայացքներով աննման, աչիկներով հայկական, այս երկուսից մեկը պետք է փաստել։ Կարծում եմ, այո։ Աչիկներով հայկական։ Շատ լավ։ Դա, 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 դա։ Մի տանջեք դուք մեզ այդքան աչիկներով հայկական, այս տարբերակը ընտրեց Արմանը, որքան էլ ես փորձում էի, որպեսզի նա ընտրեր հայացքներով աննման տարբերակը, բայց ինչ արած, աչիկներով հայկական, լսենք ճիշտ տարբերակ։ Հայ աղջիկներ աննման, չկա լավը ձեզ նման, մի տանջեք դուք մեզ այդքան, աչիկներով հայկական։ Մնել ոչ թե հայկական, այլ հայկական։ Դու այս երգը լսել էիր։ Բացարձակ։ 2-0։ Էդ լավ ա, թե վատ, դու արդեն հաղթել ես։ Չլսելով, հա։ Դու արդեն հաղթել ես, անգամ փաստորեն այդքան երկար ճանապարհ եկալ, հոգնած, եկավ եթերի, ուղիղ եթերի եւ հաղթում ես 2-0։ Դու դժվար էլ քնեմ այսքանից հետո։ Հա, էլ դժվար։ Ես, մենք անպայման իհարկե մեր եթերից հետո քեզ այս երգը փոքրիկ որպեսզի դու տունը նույնպես լսես, որ կարող ես հանգիստ քնել։ 2-0, բայց երրորդը պետքա լսենք։ Սիրով։ Երրորդ, որ տեսնենք ինչ որ հաշիվը ինչպես է լինում։ 2-0 Արմանը հաղթում է եւ վերջին երրորդ երգը միասին լսենք։ Թող Աստված լինի Տերը, ուրախ անցնեն օրերը, բան ես քո աշխարհ գալով, ես ապրում եմ քեզանով։ Թող Աստված լինի Տերը, ուրախ անցնեն օրերը, բան ես քո աշխարհ գալով, ես ապրում եմ քեզանով։ Ապրես ուրախ երջանիկ, աստվածային իմ բանիկ, այս կյանքը քեզ հալալ ա։ Ապրես ուրախ երջանիկ։ Չհասկացա, այդ կրկներգը ոնց էր։ Ապրես ուրախ երջանիկ, աստվածային իմ բալիկ, այս կյանքը քեզ հալալ ա, հիմա տարբերակը։ Ալինա անուշ բալա, Կարինա ուրիշ անուշ բալա, Իլոնա անուշ բալա եւ չորրորդը էս գիլասա թե բալա։ Էս գիլասա թե բալա, որովհետեւ հալալային ավելի համահունչ է էս գիլասա թե բալա։ Ինչն էր հալալա, ոնց էր։ Ալինա կար։ Չէ, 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 հալալ։ Այս կյանքը քեզ հալալա։ Այս կյանքը քեզ հալալա, էս գիլասա թե բալա ավելի լավն է։ Եկեք որպեսզի մի տեղ պարտվեմ, թող լինի էս գիլասա թե բալա։ Ալինա, Կարինա, Իլոնա։ Չէ, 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 դրանք բոլորն էլ կարող են լինել։ Ինձ հետաքրքիր է, որ գիտես, էս կյանքը քեզ հալալա, էս գիլասա թե բալա, էս ավելի լավ է։ Լավ, էս գիլասա թե բալան ընտրում ենք, բայց դա ենք ընտրում այսպես թե այնպես, բայց եթե են երեքից մեկը, որը ըստ քեզ կարող է լինել։ Համ ես ասեմ ճիշտ եմ դուրս գալու խայտառակ։ Չէ, դու արդեն Իլոնան, որովհետև հալալա Իլոնա նմանություն կա։ Հասկացա, բայց դու ընտրել ես էս գիլասա թե։ Շատ լավ, լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք առաջ, խնդրեմ։ Ապրես ուրախ երջանիկ, աստվածային իմ բանիկ, այս կյանքը քեզ հալալ ա, Իլոնա անուշ բալա։ Երբեք այսքան երջանիկ չէի եղել։ Իլոնա։ Ինչ հաջողություն, չէ, Իլոնա հալալա, հա, դե պիտի։ Ի դեպ շատ գուշակում ես լավ դու, թե։ Ես ժամանակին գնացել եմ այդ դպրոց։ Գնացել ես։ Կան այդպես չումակ, հիշում ես, կար Իհարկե, չումակ։ Տենց բան մարդիկ կան։ Իսկ օրինակ խաղաց է վիճակախաղ, այսպես թվեր գուշակել է սպորտ լոտո, հիշում ես կար։ Չէ, չէ, երբեք չեմ հաղթել այդ տեսակ խաղերում։ Նույնիսկ այն վատ տարիներին, երբ որ լոտո էինք խաղում, լոտո էինք խաղում, այդքան արագ չէի հաղթում ես։ Հա, ես էլ այն ժամանակ եթե խաղացել ենք, ինչ որ թեթև բաներ ենք ինչ որ միշտ հաղթում համենայն դեպս։ Արման ջան, բրավո, 3-0։ Այմա հանգիստ կարող ես գիշերը քնել, պատրաստվել ներկայացումներին։ Հիմա որ եթերը վերջանա, ես քեզ մի հարց կտամ։ Շատ բարի։ Այդ որ տարբերակից, հա, շատ լավ։ Արման ջան, եւ հիմա մինչ մեր հաղորդման ավարտին, ի դեպ ավարտին մենք միասին, եթե դեմ չես լինի, կդիտենք ներկայացումներից, հա, փոքրիկ հատվածներ, որը պատմելու են ներկայացումների մասին, կհիշեցնենք, հա, մի քանի օրից 7, 8, 9, 10 դրա մասին, բայց բացի այս ամենից, իհարկե ներկայացումները խաղացիր, վերադառնում եք Հայաստան, ինչ հետագա նախագծեր կան, ինչ թե առայժմ սա է։ Հյուրախաղային իմաստով։ Հյուրախաղային նոր թատերացանկում ներկայացումներ։ Այո, ունենք ներկայացումներ, ամսի իմիջիայլոց ես մեր թատրոնում, այսպես չակերտավոր ասեմ, հանդգնեցի եւ բեմադրություն արեցի իմ վարպետների հետ, Դավիթ Հակոբյանի եւ Գրետա Մեջլումյանի, Ջին խաղը, եւ արդեն գրեթե մի տարի է այդ ներկայացումը խաղում են, եւ ամսի 17-ին ապրիլի ունենք Երևանում ներկայացում, եւ մայիսի 17-ին հրավեր ենք ստացել Գյումրի, Գյումրիում խաղալու, իսկ դա շատ պատասխանատու բան է, որովհետեւ դեռ մեծերն էին ասում, որ եթե մի բան ես արել ու կասկածում ես լավն ա թե չէ, տար Գյումրի։ Գյումրի տար, Եթե հավանեցին, ուրեմն արժեք ունի։ Այդ առումով Գյումրին, այո, շատ աչալուրջ հանդիսատես է, շատ թատերային, շատ կիրթ, թատերասեր եւ անկողմնակալ հանդիսատես է։ Շատ եմ սիրում Գյումրին, Գյումրու հանդիսատեսին եւ պիտի տանենք, տեսնենք ինչ է։ Հետո մայիսի 25-ին գալիս ենք նորից ուրիշ մի ներկայացումով Միացյալ Նահանգներ, Մկրտիչ Արզումանյանի, Էվա Խաչատրյանի հետ Իմ կնոջ ամուսինը ներկայացումը բերում ենք Լոս Անջելեսում խաղալու, մանրամասներն արդեն ես հիմա չեմ Շատ բան։ Դե մենք հուսով ենք նաև մայիսին կհանդիպենք, իհարկե, այդ կարծեմ 29-ին, 4-ին, այդպես հունիսին։ Հրաշալ է, դե կարծում եմ առիթ կունենանք հանդիպելու։ Եվ հիմա կրկին եւս մեկ անգամ, Արման ջան, դեմ չես հիշեցնենք, սիրելի հեռուստադիտողներ, ուրեմն ապրիլի 7-ին, 8-ին, 9-ին եւ 10-ին ժամը 19:30 ամեն օր նոր ներկայացում է լինելու, տարբեր ներկայացումներ, եւ Արման ջան, որ տեղեր կրկին հիշեցնենք։ Ինչ էր։ Հա, Հոլիվուդի, հեսա 4 օր անգիր եմ արել։ Հոլիվուդի Barnsdall Gallery թատրոնում։ Ահա, այսպես, երեկոյան 7:30։ Իհարկե ցանկալի է, որ ամեն օր կարելի է գնալ, որովհետև տարբեր ներկայացումներ, հետաքրքիր, իհարկե։ Մեկը մեկից հետաքրքիր։ Շատ հրաշալի, այսպես, դերասանական կազմ, մի խոսքով բարի ժամանց։ Եվ դեմ չես մի հատ հիմա դիտենք, հա, պատմող տեսանյութը ներկայացումների մասին, սիրելի հեռուստադիտողներ, եւ այնուհետեւ կավարտենք, բայց մինչ դիտենք տեսանյութերը, եւս մեկ անգամ ուզում եմ ներկայացնել, հիշեցնել մեր նախագծի գործընկերների մասին եւ շնորհակալություն հայտնել իրենց աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ եւ վերադարձնում լիարժեք կյանքի այդ մարդկանց։ Ձեր շրջապատում դուք ունեք նման խնդիր, մի հապաղեք, պարզապես զանգարեք, գնացեք եւ բոլոր հարցերը, պրոբլեմները կլուծվեն։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկեր Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիր, որը ձեզ առաջարկում է շատ հարմարավետ համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով եւ բոլոր պայմանները լիարժեք հանգիստ անցկացնելու համար։ Ունեք ազատ օրեր, զանգահարեք, գնացեք, վայելեք։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, դիտենք մի քանի տեսանյութ հենց սպասվող ներկայացումների մասին։ Խնդրեմ։ Ուզես դառնալ մարդ, ափի մեջ։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել Այո, սիրելի հեռուստադիտողներ, հենց նոր դիտեցինք փոքրիկ տեսանյութերը այդ ներկայացումների ամսի 7-ին, 8-ին, 9-ին եւ 10-ին։ Կարծում եմ իհարկե անպայման պետք է դիտել եւ վայելել։ Արման ջան, ես կարծում եմ առհասարակ իհարկե շատ լավ կանցնի, հանդիսատեսը իհարկե միանշանակ գոհ կմնա Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա երեկոյի համար, գիտեմ որքան դժվար էր ճանապարհից, բայց հրավերքս չմերժեցիր։ Հաճելի էր իհարկե։ Քեզ հետ միշտ հանդիպելը հաճելի է, զրուցելը, որովհետև քեզ իհարկե մենք շատ-շատ բոլոր շատ հարգում և սիրում ենք։ Եվ իհարկե անպայման կհանդիպենք, կարծում եմ դեռ առիթ կլինի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, Արմեն ջան, և շատ մեծ սիրով եմ եկել, որովհետև այդ նույն հարգանքը ես ունեմ քո հանդեպ։ Շնորհակալ եմ, Արմեն ջան։ Սիրելի հեռուստադիտողներ, դե արդեն հանդիպում ենք հաջորդ հինգշաբթի երեկոյան 22:30, իհարկե MJ հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Առողջ եղեք, մի քիչ զինվեք համբերությամբ և մենք անպայման շատ շուտով կհանդիպենք։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա և փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա և անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների և շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց և գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում, Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը՝ 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի և բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։